Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, այս պահին մենք հեռավար կապ ենք հաստատելու Մոսկվա եւ զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Կոստանյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Կոստանյան, այսօր Իմ քայլը խմբակցությունից դուրս եկած падգամավոր Թագուհի Թովմասյանը սենսացիոն սկանդալային փաստաթղթեր հրապարակեց եւ համաձայն այդ փաստաթղթերի քրեական ոստիկանության միջազգային կազմակերպությունը նույն ինքը Ինտերպոլը, ինչպես Ռուսաստանի Դաշնությունը ժամանակին մերժել է ձեր նկատմամբ միջազգային հետախուզումը, այն համարելով ապօրինի եւ քաղաքական նպատակներ հետապնդող։ Ինտերպոլը փաստորեն հրաժարվում է հետախուզում հայտարարել ձեր նկատմամբ, մինչդեռ այս ընթացքում մենք տարբեր իրավապահ մարմինների կողմից, մասնավորապես դատախազության եւ ՀԿՑ-ի պարբերաբար լսել ենք, որ ձեր նկատմամբ հետախուզում է իրականացվում, դուք այժմ գտնվում եք Մոսկվայում, նախ մեր զրույցի սկզբի համար ձեր մեկնաբանությունը հրապարակված փաստաթղթերի հետ կապված, խնդրեմ։ Շնորհակալություն։ Գիտեք, ինձ համար իրոք շատ մեծ անակնկալ էր, ինչու՞։ Որովհետև ես տեղյակ եմ, որ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինները մերժել են Հայաստանի իրավապահ մարմինների միջնորդությունը իմ նկատմամբ հետախուզում հայտարարել, հենց այն հիմքով, որ անհիմն է, բացարձակ որևէ ապացույցներ չկա եւ քաղաքական բնույթի է։ Ես դրանից տեղյակ եմ եւ ավելին, եթե չեմ սխալվում, ես ձեր եթերում կամ չեմ հիշում, որ եթերում այդ փաստաթղթերը հրապարակել էի։ Բայց երբ որ համաշխարհային արդարադատության ամենահեղինակավոր կառույցներից մեկն է համարել, որ իմ նկատմամբ իրականացվող հետապնդումը քաղաքական բնույթի է, ես անկեղծ ասած տեղյակ չէի եւ ավելին, եթե ես տեղյակ լինեի, շատ ավելի շուտ ես այդ փաստաթղթերը կհրապարակեի։ Այդ տեսակետից Թագուհի Թովմասյանի հրապարակածը ինձ համար իրոք շատ անակնկալ էր եւ շատ հաճելի անակնկալ էր։ Իրավական առումով կարծում առիթ կունենամ մեկնաբանելու։ Դեռևս 2020 թվականի ապրիլի 10-ից փաստորեն Ինտերպոլը մերժել է։ Փաստորեն տեսեք չէ։ Ես նորից համադրեմ Ռուսաստանի դիրքորոշման հետ, ասեմ ինչու։ Որովհետև երբ որ Ռուսաստանի Դաշնությունը մերժել էր Հայաստանի իշխանությունների եւ իրավապահ մարմիններին ինձ հետախուզում իրականացնել, ես դա ոչ միայն տեղյակ եմ, այլև դա եղել է հենց ինձ հետախուզում հայտարարելու առաջի պահից, այսինքն Ռուսաստանի Դաշնության տարածքում ես անգամ 1 օր հետախուզման մեջ չեմ գտնվել։ Այսինքն այնպես չի, որ ինձ ինչ-որ մի ժամանակահատված հետախուզել են, հետո իմ նկատմամբ հետախուզումը դադարեցվել է։ Ոչ, ես անգամ 1 օր հետախուզման մեջ չեմ գտնվել Ռուսաստանի Դաշնության տարածքում, որովհետև ի սկզբանե Ռուսաստանի դատախազությունը համարել է, որ իմ նկատմամբ իրականացվողը քաղաքական բնույթի է, իսկ միջազգային կոնվենցիաները դա արգելում են այդ պայմաններում հետախուզում իրականացնել։ Բայց այս հրապարակված փաստաթղթից նաև ակնհայտ երևում է, որ ես փաստորեն անգամ 1 օր միջազգային հետախուզման մեջ չեմ գտնվել, որովհետև տեսեք, փաստաթուղթը փաստորեն հրապարակվել է 21 թվականի մարտին, բայց այս փաստաթղթի մեջ հատուկ նշված է, որ դեռևս 20 թվականի ապրիլի 10-ին Հայաստանի իշխանություններին ծանուցել են, որ Գևորգ Կոստանյանի նկատմամբ հետախուզում չի հայտարարվում եւ չի իրականացվելու, որովհետեւ դա քաղաքական բնույթի է, այսինքն դեռևս 1 տարի առաջ է դա հրապարակվել, հետեւաբար արդյունքում ստացվում է, որ ես անգամ միջազգային հետախուզման մեջ չեմ գտնվել, որովհետեւ հետախուզող մարմինը Ինտերպոլը ի սկզբանե մերժել է Հայաստանի Հանրապետությանը իմ նկատմամբ իրականացնել հետախուզում։ Այդ դեպքում ինչու էին հայտարարում, որ դուք հետախուզման մեջ եք գտնվում, եւ ստացվում է, որ երբ Ռուսաստանը հրաժարվեց ձեզ արտահանձնել, այդ ժամանակ գնահատականներ հնչեցին, որ ընդամենը քաղաքական հաշվարկներով է առաջնորդվում եւ քաղաքական դիրքորոշում է ըստ էության ցույց տալիս Ռուսաստանի Դաշնությունը, հիմա ստացվում է միջազգային հեղինակավոր իրավապահ կազմակերպությունն է հայտարարում, որ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Տեսեք, որպեսզի կարճ իմ ասեմ, հետևյալը կստացվի։ Փաստորեն, եթե մենք համարում էինք, որ միայն Ռուսաստանի Դաշնությունն է, որ համարում է, որ իմ նկատմամբ մեղադրանքը ապօրինի է, հիմա ստացվում է, որ ամբողջ աշխարհը համարում է, որ իմ նկատմամբ քրեական մեղադրանքը ապօրինի է եւ քաղաքական բնույթի է, բացի Հայաստանի Հանրապետության
իրավապահ մարմիններից։ Պատկերացրեցիք, այսինքն ամբողջ աշխարհը մի բան է գտնում, Հայաստանի Հանրապետության որոշ իրավաբաններ գտնում են, որ ապօրինի չի։ Սա ինքներդ դուք արդեն այդ հարցի մեջ գնահատականը տվեցիք։ Սա է ամբողջ զավեշտը, որ երբ որ ի սկզբանե, երբ որ մեղադրանք առաջադրվեց, այդ երկար ու բարակ ինչ որ հաղորդագրություններ էին տարածում, հիշում եք սրանից տարի ու կես առաջ, ես առիթ ունեցա այդ թվում հրապարակային խոսելու, որ այդ ամեն մի այդ հայտարարության մեջ ամեն մի բառը պետք է հիմնավորեն, որը չեն կարող հիմնավորել։ Եվ հիշեցնեմ, որ հենց ի սկզբանե ես հայտարարեցի, որ թող մեկ ապացույց ներկայացնեն, որ ես ինչ որ հանցանք եմ կատարել, ես գալիս եմ ներկայանում եմ ինքնական, մեղքս էլ ընդունում եմ, ինչ ուզում են թող անեմ։ Չարեցին։ Դուք նաև առաջարկեցիք հրապարակային քննարկում անել, որը եւս փաստորեն մերժվեց։ Այո, ես ինչի դա արեցի, ընդ որում ես հայտարարեցի, որ թող հրապարակային քննարկում անեն, որը հրապարակային քննարկումը նշանակեն, հաջորդ օրը ես Հայաստանում եմ լինելու, ինչի որպեսզի հասարակությանն էլ մենք կարողանանք բացատրել, որ հարգելի ժողովուրդ, այս ինչ որ այս դատախազությունն ու հատուկ քննչական ծառայությունը ասենց երկար ինչ որ հաղորդագրություններ են տարածում, դրա անունը շարադրություն է։ Ոչ մի հիմք չկա։ Եվ այս այդ տարի ու կեսա պնդում եմ բոլոր հնարավոր միջոցներով, որ ժողովուրդ ոչ մի ապացույց չկա, ոչ մի հիմք չկա, այս ամեն ինչը ապօրինի է, հիմա փաստորեն տարի ու կես հետո եւ Ռուսաստանի Դաշնության իրավապահ համակարգը եւ ամբողջ աշխարհի, այսինքն տեսեք, ես որ ասում եմ ամբողջ աշխարհի, ես սա ինչ որ գերադրական աստիճան չեմ տալիս, այլ սրա մեջ մի կարևոր հանգամանք կա։ Ինտերպոլը դա միջազգային քրեական ոստիկանությունն է, այսինքն դա Եվրոպայի խորհրդինը չի, դա Եվրամիությանը չի, դա Ռուսաստանի Դաշնությանը չի, դա ամբողջ աշխարհինն է։ Եվ երբ որ Ինտերպոլը տալիս է նման գնահատական, իսկ Ինտերպոլը դա ոչ թե քաղաքական կառույց է, այլ իրավական կառույց է։ Այդ նշանակում է համաշխարհային մակարդակով փաստորեն հաստատվել է, որ իրավական տեսակետից Գևորգ Կոստանյանի մեղադրանքը 0 հիմք ունի, որովհետև Ինտերպոլի կանոնադրության համաձայն իրանք իրավունք չունեն որևէ քրեական գործընթացներ իրականացնել որևէ անձի նկատմամբ, եթե դրա հիմքը քաղաքական է։ Իսկ Ինտերպոլը իրավական տեսակետից է հարցին մոտենում, ոչ թե քաղաքական նպատակահարմարության տեսակետից։ Սա է ամբողջ կարևորությունը։ Պարոն Կոստանյան, որ այն ժամանակ դեռ Ռուսաստանն է իրականացում, շատ լավ, հիմա այդ նման բան ասողները, որ այ Կոստանյան Գևորգի վերաբերյալ ապացույցները բավարար են, բայց Ռուսաստանը ինչ-ինչ նկատառումներից ելնելով մերժել է իր նկատմամբ հետախուզում հայտարարել, հիմա այդ հայտարարողները էլ չեն կարող չէ ասել, հիմա էլ Ինտերպոլն է քաղաքական նկատառումներով մերժել հետախուզումը, որովհետև Ինտերպոլ արդեն նշանակում է համաշխարհային մակարդակ, որ մեր հասարակության ավելի հասկանալու, տեսեք, միջազգային երկու կարևոր օղակգոյություն ունի, որը ունի համաշխարհային նշանակություն, որը ոչ թե տարածաշրջանային։ Դա Ինտերպոլն է, որպես միջազգային քրեական ոստիկանություն, եւ Հագգայի միջազգային քրեական դատարանն է։ Մնացած բոլոր իրավական կառույցները, չգիտեմ, Եվրամիությանն են պատկանում կամ Եվրոպայի խորհրդի շրջանակների մեջ են կամ այլ տարածաշրջանային նշանակության միջազգային կազմակերպությունները, պատկերացրեցիք, չէ՞։ Իսկ համաշխարհային մակարդակի իրավական երկու օղակ կա՝ Հագգայի միջազգային քրեական դատարանն է եւ քրեական միջազգային ոստիկանությունն է, Ինտերպոլն է։ Հիմա համաշխարհային այդ մարմիններից մեկը իրավաբանորեն հայտարարել է պաշտոնապես, որ Գևորգ Կոստանյանի նկատմամբ իրականացվող հետապնդումը, հետևաբար Գևորգ Կոստանյանի ներկայացված մեղադրանքը ապացույց չունի, անհիմն է, ապօրինի է եւ հակասում է միջազգային կոնվենցիաներին։ Պարոն Կոստանյան, հիշեցնենք, որ այսպես կոչված մարտի 1-ի գործի շրջանակներում էր ձեր նկատմամբ այսպես կոչված հետախուզում հայտարարվել, որը փաստորեն պարզվեց, որ գոյություն չունի, եւ կարող ենք հետեւություն անել անցում կատարելով
մարտի 1-ի գործին, որ Ինտերպոլը հրաժարվում է ըստ էության համագործակցել Հայաստանի Հանրապետության հետ մարտի 1-ի գործի քաղաքական լինելու հիմնավորմամբ։ Մենք ոչ թե կարող ենք տենց հետևության գալ, ես ձեզ վստահեցնում եմ, որ այլ հետևության չենք կարող գալ, ինչու։ Նույն ձև, դեռևս տարի ու կես առաջ ես ինքս իմ հարցազրույցներում էլ հիշեցնեմ, ասել եմ, որ մարտի 1-ի գործը էս ամբողջ գործընթացը ընդհանրապես իրավական հիմքեր չունի։ Եվ հիշեցնեմ նաև ասել եմ, որ շատ կարճ ժամանակ հետո միջազգային կառույցները տարբեր այնպիսի գնահատականներ են տալու Հայաստանի վերաբերյալ, որ ուղղակի ապշեն։ Եվ հիմա այսօր մենք դա տեսնում ենք։ Այսինքն մարտի 1-ի գործը ամբողջությամբ ի սկզբանե եղել է ապօրինի հիմքի վրա դրված։ Եվ հիշեցնեմ ձեզ, ես հատուկ հայտարարեցի, որ իրանց նպատակը ոչ թե մարտի 1-ի գործի բացահայտումն է, այլ ընդամենը հնչեղ անուններով այդ մարտի 1-ի գործը սենց պարուրելն է, որպեսզի հիմնական թեմայից իրանք շեղում տան։ Իսկ հիմնական թեման միշտ եղել է եւ մնում է, եւ ես ձեզ վստահեցնում եմ մնալու է։ Վերջ ով սպանեց այդ 10 տղերքին։ Իսկ իրանք ամեն ինչ անում են, որ դա չբացահայտվի, հետեւաբար այս ամբողջ գործընթացը տենց հնչեղ անուններով համալրելը ընդամենը նպատակ ուներ շեղել հասարակության ուշադրությունը։ Եվ հիմա տեսեք, եթե տարի ու կես իրանց հաջողվում էր այդ շեղումը ապահովել այն տեսակետից, որ այ տեսեք, դատավարություն է հիմա գնում, բայց դատաքննության փուլ չի մտնում, այս մյուս մարդիկ էլ հետախուզման մեջ են գտնվում, հենց գա կբացահայտվի, այն գործն էլ, որ դատարանում է, հենց դատաքննություն մտնի, դուք կտեսնեք ինչը։ Սուտ է։ Եվ հիմա արդեն փաստորեն գոնե ես կարծում եմ, որ մեր հանրության բոլոր անդամները զուտ իրանց տրամաբանությունից ելնելով պետք է հասկանան, որ արդեն դա իմ կարծիքը չի, կամ ինչ-որ փաստաբանի կարծիք չի, կամ ինչ-որ քննիչի կարծիք չի։ Համաշխարհային մակարդակով հաստատվեց, որ ապացույց չկա, ապօրինի է եւ զուտ քաղաքական բնույթի է։ Վերջ։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, մյուս մարտի 1-ի գործով մեղադրվողների կամ հետախուզվողների հետ կապված ես ձեզ համոզված կարող եմ պնդել, որ այս իրենց վրա ազդեցությունը հետևյալն է, ես վստահ եմ նա, որ այսպիսի փաստաթուղթ նաև իրանց հետ կապված կա, ուղղակի այդ փաստաթուղթը փաստորեն դեռևս հրապարակված չի, բայց ինչ որ մի փուլում վստահ եմ, որ մենք դա բոլորս էլ կունենանք, չէ՞, եւ դուք կտեսնեք, որ սա մեխանիկորեն ազդել է ամբողջ գործի վրա։ Երկրորդ ամենակարևոր բանը ձեզ ասեմ։ Երբ որ միջազգային փաստորեն ոստիկանությունը, Ինտերպոլը իրավական առումով տալիս է նման գնահատական, համոզված եղեք, որ որևէ այլ միջազգային մարմին այլ գնահատական չի կարող տալ։ Պատկերացրեցիք, չէ՞ ինչ եմ ասում։ Այսինքն, երբ որ Ինտերպոլը բոլոր փաստաթղթերը, բոլոր հիմքերը իր տրամադրության տակ ունենալով գալիս է նման եզրահանգման, որևէ այլ միջազգային կառույց երբեք այդ եզրահանգման չի գալուս։ 1. Երկրորդը, այս փաստաթուղթը իմ նկատմամբ իմ վերաբերյալ այս հրապարակված փաստաթուղթը վստահաբար ազդեցություն է ունենալու նաև բոլոր մեղադրյալների գործի հետ կապված Քոչարյանի, Խաչատուրովի, Արմեն Գևորգյանի, Սեյրան Օհանյանի, մյուսների Միխայել Հարությունյանի, Վահագ Հարությունյանի, ինչու, որովհետև դա փոխկապակցված էր։ Եվ այսինքն մի մեղադրանքը իրենց պատկերացմամբ իրենք փոխկապակցված էին հարուցել, որ այ տեղի ունեցել սա այս խմբի կողմից, այն մյուս խումբն էլ բան է արել, պարտակել է կամ շեղել է ուշադրություն։ Այսինքն մարտի 1-ի գործով բոլոր մեղադրյալները ըստ էության փոխկապակցված են իրավական տեսակետից ըստ առաջադրված մեղադրանքների։ Հիմա այդ փոխկապակցման մեջ գտնված մի օղակի վերաբերյալ առնվազն տրվեց քաղաքական գնահատական։ Վերջ, այդ նշանակում ամբողջությամբ քանդվեց այդ գործը։ Մեխանիկորեն է դա քանդվել։ Եվ ավելին ձեզ ասեմ, ամենահետաքրքիրը ստեղ նրանումն է, որ այս գործի շրջանակներում իրականացված բոլոր գործողությունները մեխանիկորեն դարձել են ապօրինի։ Մեխանիկորեն։ Եվ քաղաքական դատավարությունները, որոնք ընթանում են ամեն 3 շաբթի։ Վստահաբար, եւ հիմա այս փաստաթուղթը ցանկացած գրագետ դատավոր, ով գրագիտությունն է, ես ձեզ անկեղծ ասեմ, հիմա ես այսպես ասեմ,
Ես նախկինում միշտ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս 2.5 տարվա ընթացքում այն քրեական արտահայտությունը, որ իրականացվում է, դա ընդհանրապես որևէ առնչություն չունի համաշխարհային մակարդակի քրեական իրավունքի հետ անգամ։ Նախ, հիմա փաստորեն Ինտերպոլով դա հաստատվեց, եւ երկրորդ ամենակարևորը ձեզ ասեմ։ Ցանկացած իրավաբան, ով գրագիտություն ունի, եւ դատավորը այսօրվա քննող դատավորը ազգանունը ճիշտ ասած չեմ էլ հիշում։ Դանիբեկյան Աննա, այո։ Դանիբեկյան կամ որևէ այլ Դանիբեկյան Աննա եւ բոլոր Դանիբեկյան Աննաները, եթե սա հիմք չընդունեն եւ համապատասխան միջոցներ չձեռնարկեն, իրանք մեխանիկորեն իրանք մեղադրանքի որոշումն են դրանով գրում, որտեղ իրանք չեն կարող անտեսել այս փաստը։ Այսինքն պատկերացրեք, համաշխարհային նշանակության մարմին իրավական առումով ասում է, ստեղ հիմքեր չկա։ Սա իրականացվում է քաղաքական հետապնդում։ Եվ Հայաստանի ինչ որ մի իրավաբան կամ ինչ որ մի դատարան ասում է, ոնց կարող է համարել, որ չէ, այստեղ գիտեք խնդիրներ կա կամ իրավաբանությունը այլ հիմքեր է այստեղ առաջադրում էս համար։ Չի կարող տենց բան լինել։ Հետևաբար ցանկացած գրագետ դատավոր այս փաստաթղթի հիման վրա արդեն պետք է իր հետևությունները անի։ Հակառակ դեպքում ինքը իր ձեռքով գրում է իր մեղադրանքի որոշումը։ Ինչպես դատախազությունը, այնպես էլ ՀՔՑ-ն, փաստորեն հիմա նաև դատավորը արդեն պատասխանատվություն պետք է կրի եւ հնարավոր է կրի ապագայում իր գործածը փաստորեն ապօրինի գործողությունների համար ստացվում է, այո։ Դա, ասենց ասեմ, դա այլևս փաստ է, եթե օրինակ նախկինում մենք ասում ենք, այ սենց ապօրինություններ մի արեք կենթարկվեք քրեական պատասխանատվության եւ այլն, հիմա արդեն դա փաստ է, որովհետեւ այս փաստաթուղթը Հայաստանի ապագա իշխանությունն էլ չի կարող անտեսել։ Հայաստանի ապագա դատախազն էլ չի կարող անտեսել։ Հայաստանի ապագա ՀԿՑ-պետն էլ չի կարող անտեսել։ Ինչու՞, որովհետև այս փաստաթուղթը արդեն միջազգային իրավական մակարդակով ապացուցեց դատախազի այս գործով զբաղվող դատախազների, այո, այդ թվում եւ հատկապես գլխավոր դատախազի, այս գործով զբաղվող ՀԿՑ քննիչների, այդ թվում եւ հատկապես ՀԿՑ-պետի, այս գործով դատական վերահսկողություն իրականացրած դատավորների մեղավորությունը մեխանիկորեն, որովհետեւ եթե իրանք օրինակի համար այս նույն հիմքերի դեպքում ՀԿՑ-ն կամ դատախազությունը կամ կոնկրետ դատավոր ասում է, այո, ես տեսնում եմ, որ կան բավարար ապացույցներ, կամ ես տեսնում եմ, որ կա մեղավորություն, կամ ես տեսնում եմ, որ կան հետախուզում հայտարարելու հիմքեր, բայց նույն հիմքերի արկայության դեպքում Ինտերպոլը համարում է, որ ստեղ հիմքեր չկա եւ սա քաղաքական է, պարզ չի, որ մեխանիկորեն այս փաստաթղթով ըստ էության ստեղծվեց այդ բոլոր անձանց մեղադրանքի որոշումը։ Այսինքն, որպես մեղադրյալ ներգրավելու որոշման հիմքը այդ բոլոր անձանց արդեն կա։ Մեխանիկորեն։ Հասկանալի։ Իսկ հնարավոր է, որ բավարար ապացույցներ պարզապես չեն կարողացել ներկայացնել Ինտերպոլին, պարոն Կոստանյան, նման տեսակետ կա, որ գուցե Հայաստանի Հանրապետությունը պատկան մարմինները չեն կարողացել բավարար ապացույցներ ներկայացնել։ Ես ոչ թե չեն կարողացել ներկայացնել, այլ պետք է այդ ապացույցները լինեն, որ ներկայացնեն։ Պետք է մեկ։ Այսինքն այդ ապացույց, բա ինչ եմ ասում, հարգելի Ագնեսա, ապացույց չունեն, ոչ թե չեն կարողացել ձեռք բերեն, այլ չէին էլ կարող ձեռք բերել, որտեվ այս գործը ամբողջությամբ կեղծիք է։ Այսինքն ոչ թե իրանք բավարար ապացույց չեն կարողացել ներկայացնել, այլ իրանք ոչ մի ապացույց չեն կարողացել ներկայացնել մեկ պատճառով, որտեվ ոչ մի ապացույց չունեն եւ չեն էլ կարող ունենալ։ Դա մեկ։ Երկրորդը Ինտերպոլը այն կառույցն է, որ ինքը չի ղեկավարվում միայն Դավթյան Արթուրի կամ Սասուն Խաչատրյանի հայտարարություններով։ Ինտերպոլը համաշխարհային նշանակության կառույց է։ Ինտերպոլը բացի իրանց հայտարարություններից, համեկով հերարցակվող իրանց հայտարարություններից, նաև այլ նյութեր է պահանջում, ստանում, եւ ոչ միայն Հայաստանի դատախազությունից եւ Հայաստանի ՀԿՑ-ից, այլև կարծում եմ հասկանում եք, չէ, որ միջազգային քրեական ոստիկանությունը շատ ավելի մեծ ռեսուրսներ ունի հասկանալու համար տվյալ անձը որևէ մեղավորություն ունի տվյալ արարքի մեջ, թե չունի։ Պատկերացրեցիք ինչ եմ ասում։ Հետևաբար, անկախ նրանից հմեկով ինչ հաղորդագրություններ են տարածել Արթուրը եւ մյուս Արթուրը,
Ինտերպոլը դրանցով չի սահմանափակվում։ Եվ անկախ նրանից հիմա իրանք ինչ հայտարարություններ են անում կամ անելու են, սա արդեն փաստ է։ Սա անբեկանելի փաստ է։ Պարոն Կոստանյան, հիմա փաստորեն դուք ազատ եք տեղաշարժվելու հարցում, դուք փաստորեն հետախուզման մեջ չեք գտնվում, դուք միայն չեք կարող հատել Հայաստանի Հանրապետության սահմանը, այո, զուտ իրավական տեսանկյունից։ Փաստորեն ես ոչ միայն հետախուզման մեջ չեմ գտնվում, այլ փաստորեն ես հետախուզման մեջ չեմ էլ գտնվել երբեք, որովհետև ի սկզբանե եւ Ռուսաստանի Դաշնությունը եւ Ինտերպոլը մերժել են ինձ հետախուզում հայտարարել։ Այո, ես կարող եմ ցանկացած երկիր հիմա ազատ գնալ, բացի Հայաստանից։ Փաստորեն ամբողջ աշխարհի մակարդակով իրավական հարթության մեջ հաստատվեց, որ Կոստանյան Գևորգի նկատմամբ ապօրինի եւ անհիմն հետապնդում է իրականացվում, բացի Հայաստանի մի քանի իրավաբաններից։ Ես չեմ ուզում իհարկե կրկնվել, բայց փաստորեն ստացվում է, պարզ տրամաբանությունը հուշում է, որ չեն ուզում, որ դուք գաք եւ մյուսները գան, այսպես կոչված էլի հետախուզման մեջ գտնվողները գան եւ իսկապես պատմեն, բացատրեն, ի վերջո բացահայտվի մարտի 1-ի այդ առեղծվածը, որը խոստանում էին եւ որը հայտարարում էին, որ բացահայտված է, գրեթե բացահայտված է, վերջին մարտի 1-ի հանրահավաքի ժամանակ կազմակերպած Նիկոլ Փաշինյանը էլի ասաց, որ բացահայտված է մարտի 1-ի գործը։ Ստացվում է, որ ձեզ եւ մյուսներին հերվում են պահում չբացահայտելու համար մարտի 1-ը, այդպես է ստացվում։ Նախ այս վերջի մասից անդրադառնամ, տեսեք 2018 թվականի այդ իշխանափոխությունից հետո հայտարարությունը հետևյալն էր Նիկոլի Փաշինյան, որ մարտի 1-ը բացահայտված է, վերջ ամբողջությամբ բացահայտված է։ Հետո հասկանալով, որ կամ երևի կողքից մեկը հուշել է, որ նման անպատասխանատու հայտարարություններ չի կարելի անել։ Տեսան, որ մարտի 1-ի գործը բացահայտված չի եւ ընդհակառակը իրանք չեն կարող բացահայտել, ես ուզում եմ բառացի մեջ բերեմ, որտեղ ինձ համար դա շատ կարեւոր էր։ Այս վերջի հանրահավաքին էր, եթե չեմ սխալվում, Նիկոլը Փաշինյան արդեն սկսեց խմբագրել իր խոսքերը եւ ասաց հետեւյալը, որ իր կարծիքով մարտի 1 բացահայտված է մարտի 1-ի ֆոնը։ Այո։ Պատկերացրեցիք, չէ՞։ Այսինքն էական տարբերությամբ, այսինքն այս տարիների ընթացքում ինքը արդեն հասկացավ, որ եւ չեն բացահայտել եւ չեն էլ կարող բացահայտել, ի վիճակի չեն, ես հիմա կասեմ ինչի իմ կարծիքով նաեւ ցանկություն չունեմ։ Եվ հիմա դրա համար սկսեցի խմբագրել։ Ինչ վերաբերում է, որ դիտավորալ այնպես են անում, խնդրում եմ թող մեր հեռուստադիտողը ինքը գնահատական տա։ Ինչ է սա։ Եթե հետեւյալի մասին է խոսքը։ Առաջի օրվանից ասում եմ ժողովուրդ, ես ամեն վարքյան գալիս եմ Հայաստան։ Հետախուզումս հանեք գամ։ Դասական իմաստով ցանկացած նորմալ մարդ պետք է հասկանա, որ եթե ինքը չի կարողանում հետախուզվողին բերի Հայաստան, որտեղ այդքան ունակություն, կարողություն եւ ինտելեկտուալ հնարավորություններ չունեն, հետախուզվողը ինքն է ասում, ժողովուրդ ես գալիս եմ։ Հետևաբար ողջամտորեն իրանք պետք է այդ հնարավորությունը տային։ Երկրորդը, ես հատուկ հայտարարություն արեցի, ասի տեսեք, առաջարկում եմ հրապարակայնացնել, այսինքն ստեղծեք ինչ որ խումբ, հրապարակային քննարկում կազմակերպեք, որ օրը նշանակում եք այդ հրապարակային քննարկումը, հաջորդ օրը ես Երևանում եմ։ Ընդ որում, որպեսզի իմ ասածը լինի իրանց համար հնարավոր մտահոգություններից զերծ, ես հայտարարեցի, որ ես Հայաստան կգամ, Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանության միջոցով պատկերացրեցիք, չէ, որպեսզի երաշխավորված լինի իրանց հնարավոր մտահոգությունները։ Ողջամտորեն, եթե իրանք ուզում էին, որ մարտի 1-ը բացահայտվի, այս ամբողջ շոուն իրականում վերանա, իրանք իհարկե հնարավորություն պետք է տային, որ գայի։ Հիմա տեսեք, բոլոր այդ առաջարկությունները մերժեցին։ Բոլոր։ Եվ իրանք չեն կարողանա ինձ երբեք բերեն Հայաստան, չեն կարողանա։ Բոլորը մերժեցին ինչպես տեսեք։ Բայց այս պայմաններում ես էլի ասեցի ժողովուրդ, խնդրում եմ փոխեք խափանման միջոցը, պաշտոնական միջնորդություն արեցի։ Ես գամ Հայաստան, քննարկենք այդ հարցերը։ Մեղք գտնեք, կալանավորեք, ինչ ուզում եք արեք, ինձ անկեղծ ասած բացարձակ դա էլ հետաքրքիր չի։ Ուղղակի գամ Հայաստան եւ հրապարակային
այս ամբողջ ժողովուրդը տեսնի իրականում ինչ է կատարվել։ Իրանց դա ձեռնտու չի, հարգելիս, որովհետև երբ որ ես եկա հրապարակային, իրանք շատ կփոշմանեն, շատ։ Ինչու՞։ Եվ ինչու եք կարծում, որ չեն ուզում որ բացահայտվի։ Որովհետև այդ բոլոր հիմքերը կան, որոնք կհիմնավորեն, թե ոնց են այս 2.5 տարի ամեն ինչ արել, որպեսզի չբացահայտվեն մարտի 1-ի այդ 10 զոհերի մահվան հանգամանքները, ամեն ինչ արել են, որ չբացահայտեն։ Խնդրում եմ փաստեք սա։ Եվ երկրորդը, իրանք ամեն ինչ անում են, որպեսզի արդեն դետալները չհրապարակվեն եւ հայտնի չդառնան, թե վերջապես այդ ովքեր էին, որ մարտի 1-ին ժողովրդի մեջից քաղաքացիական անձինք կրակ էին բացում դեպի ժողովուրդը եւ դեպի ոստիկանությունը։ Իրանք չեն ուզում։ Իրանք չեն ուզենա, որպեսզի բացահայտվի, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը հրապարակից ասում է զինվեք քարերով, մահակներով, ամեն ինչով եւ դիմակայեք ոստիկանությանը եւ արդյունքում առնվազն 3 հոգին մահանում են այս 10 անձանցից բուտ գործիքների ներգործության արդյունքում, պատկերացրեցիք չէ համադրությունը։ Այսինքն պատկերացրեք Նիկոլ Փաշինյանը հայտարարում է ցույցի ժամանակ զինվեք քարերով, գործիքներով, փայտերով եւ այլն, եւ մարտի 1-ի 10-ից 3-ը մահանում են բուտ գործիքների հարվածով։ Պատկերացրեցիք, իսկ պատկերացնում եք դա ավելի դետալացվի։ Բայց դա արվելու է հրապարակային։ Դա արվելու է հրապարակային, որպեսզի ամբողջ ժողովուրդը տեսնի ով է մարտի 1-ի կազմակերպիչը եւ ինչ միջոցներ են ձեռնարկել դա թաքցնելու համար։ Եվ ամենակարևորը, ես ուզում եմ հիշեցնեմ ուղղակի, ես առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու, արդյունքում այս պահի դրությամբ դեռևս կա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ, որ Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ին կազմակերպել եւ իրականացրել է զանգվածային անկարգություններ։ Եվ այդ դատավճիռը մինչեւ այս պահը օրինական ուժի մեջ է։ Այսինքն դա փաստ է։ Նիկոլ Փաշինյանը հանցագործ է։ Բայց մանրամասամբ դուրս եկավ Նիկոլ Փաշինյանը, պարոն Կոստանյան։ Ներողություն, բայց դա օրինական ուժի մեջ մտած դատավճիռը, հարգելի Ագնեսա։ Համաներմամբ դուրս եկավ, այսինքն պետությունը համաներում հայտարարեց եւ բոլորին ազատ արձակեց։ Դա չնշանակեց, որ իրանք անմեղ են։ Դա նշանակեց, որ իրանք պատժի կրումից ազատվեցին։ Բայց այդ դատավճիռը օրինական ուժի մեջ է, մինչեւ այս պահը։ Անկամ եթե հիմա որևէ մեկը կարող է ասել, բայց ինքը դատվել է նախկին իշխանությունների ժամանակ, ընդունենք, եթե դա անհիմն էր, 3 տարի արդեն Նիկոլը վարչապետ է, բայց այս 3 տարվա մեջ այդ դատավճիռը օրինական ուժի մեջ է։ Հետևաբար, այս պահի դրությամբ մի հատ փաստ գոյություն ունի, ով է մարտի 1-ի կազմակերպիչը։ Այդ փաստը օրինական ուժի մեջ մտած դատավճիռն է, որ Նիկոլ Փաշինյանը կազմակերպել է զանգվածային անկարգություններ։ Այսինքն շոու էին ուզում ստանալ ընդամենը մարտի 1-ից, բայց իրականում չեն ուզում բացահայտել, չի ուզում բացահայտվի Նիկոլ Փաշինյանը իր մեղավորությունը եւ իր կազմակերպած ըստեյության։ Դուք կազմակերպիչ որակեցիք նրան, այդպես է։ Դատավճիռն է այդպեսի, ես չեմ որակել, հարգելի Ագնեսա։ Օրինական ուժի մեջ մտած դատավճիռով Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի կազմակերպիչն է։ Դա դատավճիռ է։ Երկրորդը, այդ որ ասում եք փաստորեն իրանք չէին ուզում։ Հիմա ես դες մի փաստել հրապարակեմ, վստահ եմ, որ դուք առիթ կունենաք դեռևս այդ մասին լսելու։ Մեղադրանք են առաջադրել նաև մարտի 1-ի համար Ալիկ Սարգսյանին, նախկին ոստիկանության պետին։ Եվ եթե հիշում եք, իմ մեղադրանքը վերաբերում է նրան, որ ես որպես արդարադատության նախարարի տեղակալ 2008 թվականին դրդել եմ, որպեսզի Ալիկ Սարգսյանը եւ այլ ոստիկաններ կատարեն փաստաթղթերի կեղծումներ։ Իմ մեղադրանքը ըստ էության դա է։ Ինձ միայն մեղադրում են նրանում, որ ես 2008 թվականին որպես արդարադատության նախարարի տեղակալ Ալիկ Սարգսյանին եւ այլ ոստիկանների դրդել եմ կեղծել փաստաթղթեր։ Հիմա Ալիկ Սարգսյանին մեղադրանք են առաջադրել։ Արդեն անցել է 2 տարի փաստորեն։ Ներողություն։ Տարի 8 ամիս մոտավորապես, հա։ Մի օր անգամ չեն հարցաքննել իրան։ Պատկերացրեցիք։ Չեն հարցաքննել։
Այսինքն որևէ քննչական եւ դատավարական գործողություն չեն իրականացել։ Մեղադրանքը առաջադրել են, տես մնացել է։ Այո, շոուի մասին էր խոսքը, բացառապես շոուի մասին էր խոսքը։ Եվ հիմա որ դուք ասում եք ինչի չեն ուզում որ ես գամ, շատ բարձ պատճառով, որովհետեւ երբ որ ես եկա, ոչ միայն բացահայտվելու է ավելի դետալային թե ով է կազմակերպիչը, մյուսը, այլև կստացվի, որ այս 2.5 տարվա ընթացքում իրանց հմեկով եւ բոլոր հմեկերով կազմակերպված այդ շոուն բացարձակ կեղծ էր եւ նպատակ ուներ ընդամենը հասարակությանը, ինչպես որ արդեն մենք համոզվեցինք այսքան տարի, ընդամենը խաբել։ Պարոն Կոստանյան, ես ճիշտ գիտեմ, որ նման բան չի եղել Հայաստանի պատմության մեջ մեր 30 տարիների ընթացքում Ինտերպոլի կողմից նման գրություն չի եղել, որ մերժում են, հրաժարվում են աշխատել Հայաստանի Հանրապետության հետ եւ ընդգծում են, որ Ինտերպոլի խողովակները օգտագործվում են կոնկրետ քաղաքական նպատակներով։ Նման բան եղել է նախկինում։ Ուրեմն տեսեք, երբեք չի եղել, ասեմ ինչու չի եղել։ Նաեւ ես էլ իմ որպես եւ զինվորական դատախազ, եւ գլխավոր դատախազ, եւ նախորդ պաշտոններում երբեք դες բան չի եղել։ Ինչու չի եղել, ասեմ իմանաք, նաեւ, որովհետեւ Ինտերպոլը դա իրավական կառույց է, ինքը քաղաքական չի, իր համար կապ չունի ով է իշխանության եւ ում է հետապնդում։ Ինտերպոլը նայում է փաստաթղթերին, նայում է ապացույցներին։ Եվ ինչու չի եղել երբևէ sense բան, որովհետեւ sense անհեթեթ եւ անհիմն ու ապօրինի մեղադրանքներով երբեք որևէ մեկը հետախուզում չի հայտարարել, որովհետև երբ որ դու հետախուզում ես հայտարարում միջազգային հետախուզում, դու հասկանում ես, որ այդ քո փաստաթուղթը եւ այդ քո ապացույցները գնահատվելու են նաեւ այդ կառույցների կողմից։ Երբ որ դու քրեական գործ ես հարուցում ինչ որ անձի նկատմամբ եւ տենց շարադրություններ ես գրում հանրային հեռուստատեսությամբ էլ ցույց ես տալիս, դու մտածում ես, այսօրվա դատախազը ու այսօրվա քննիչը նկատի ունեմ, մտածում են դե հայ ժողովուրդը հեսա կասի, վայ տեսեք, ես ինչին մեղադրանք առաջադրեցի եւ այլ։ Եվ ոչ մեկ չի հարցնելու, տղերք, իսկ դրա տակ ինչ որ ապացույց կա թե չկա։ Իսկ միջազգային կառույցները այդ հաղորդագրություններին չեն նայում, իրանք ապացույցներին են նայում։ Ինչի 30 տարվա Հայաստանի պատմության մեջ տես բան չի եղել, որտեղ 30 տարվա պատմության մեջ Հայաստանի որևէ մի դատախազ, որևէ մի քննիչ, որևէ մի ոստիկան ուղղակի չէր հանդգնի զուտ իր անձնական պրոֆեսիոնալ բանի մասնագիտական այդ sense ասեմ թասիբից ելնելով, որ խայտարակ չլինի գոնե։ Երբ որ sense առանց որևէ ապացույցի փաստաթղթերը ուղարկվում են միջազգային կառույցներ, այդ քննիչ դատախազ դրանք բոլորը պետք է հասկանան, որ դա մենակ իրանց հեղինակությունը, չէ՞ դա երկրի հեղինակությունն է։ Այսինքն ես կարող եմ փաստել, որ մեր երկիրը այս աստիճանի հեղինակազրկված երբեք չի եղել։ Որովհետև եթե Ինտերպոլը ասում է դու այդ միջաքաղաքական հետապնդման ես ենթարկում անձին, սա նվաստացուցիչ է երկրի համար եւ ես վստահեցնում եմ մեր երկիրը սենց նվաստացած միջազգային իրավական հարցության մեջ չի եղել։ Ու խնդրում եմ մի բան էլ, որպեսզի մեր հեռուստադիտողի մոտ տարակարծություններ չլինեն։ Օրինակ, եղել են շատ մի քանի դեպքեր 2008 թվականին, հա, երբ որ օրինակ պարլամենտական վեհաժողովը Եվրոպայի խորհրդի ասել է, որ մեր կարծիքով այս անձի նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում, հա, եղել են տես բաներ, բայց դա արել է քաղաքական մարմինը, արել է քաղաքական գնահատականների արդյունքում, որոնք հետո իրավական ոչ մի հետևանք չեն ունեցել, խնդրում եմ ֆիքսեք։ Այո։ Իսկ այս դեպքում ոչ թե քաղաքական մարմինն է գնահատական տալիս, այլ գնահատականը տալիս է միջազգային իրավական մարմինը բացառապես իրավական հարթության մեջ եւ ոչ թե քաղաքական հարթության մեջ։ Դա մեխանիկորեն նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իդեմս իրավապահ համակարգի ուղղակի նվաստացրել է Հայաստանի Հանրապետությունը միջազգային իրավական հարթության մեջ։ Այսինքն այդ հարթությունով ամրապնդվում է, որ Հայաստանում կա քաղբանտարկյալ կամ քաղբանտարկյալներ, կարող ենք արձանագրել։ Մենք կարող ենք միշտ շահարկվել է նախորդ հատկապես իշխանությունների ժամանակ, այսօրվա իշխանությունը շատ է շահարկել, որ Հայաստանը քաղբանտարկյալներ ունի։ Տեսեք, հենց այդ եմ ասում, այսօրվա իշխանությունները, որ շահարկում էին նախկին իշխանությունների ասածները, դրա հիմքում դնում էին, ասենք,
պարլամենտական վեաժողովի կամ ինչ-որ միջազգային քաղաքական կազմակերպության կամ միջազգային հասարակական կազմակերպության գնահատականներ։ Պատկերացրեցիք։ Այո։ Չգիտեմ, ասենք Amnesty International կամ չգիտեմ այլ միջազգային հասարակական կազմակերպության գնահատականները։ Այս դեպքում այդ գնահատականը տալիս է ոչ թե միջազգային հասարակական կազմակերպություն, այլ միջազգային իրավական կազմակերպություն։ Պատկերացրեցիք տարբերությունը։ Տարբերությունը հենց դրա մեջ է, որ հասարակական կազմակերպությունները կլինի դա միջազգային կազմակերպություն կավահել, քաղաքական կազմակերպությունները, օրինակ Եվրոպայի խորհրդի պարլամենտական վեաժողովը, կամ ասենք ԵԱԿ-ի պարլամենտական վեաժողովը, իրանք տալիս են քաղաքական գնահատականներ։ Սա առաջի դեպքն է, երբ որ այդ գնահատականը տալիս է իրավական հարթության մեջ համաշխարհային արդարադատության ամենահեղինակավոր կառույցներից մեկը իրավական հիմքերով, ոչ թե քաղաքական։ Այսինքն, այսպես ձեզ ասեմ, եթե այսօրվա իշխանությունը նախորդ իշխանության նկատմամբ ասում էր, այ տեսեք, քաղաքական հետապնդումներ են իրականացնում, դրանք իրավական հիմք երբեք չեն ունեցել եւ չունեն նաեւ հիմա։ Իսկ հիմա, որ մենք ասում ենք, որ այսօրվա իշխանությունը անձանց ենթարկում է քաղաքական հետապնդման, դրա համար արդեն կա ոչ թե քաղաքական հայտարարություններ, այլ միջազգային իրավական փաստ։ Հասկանալի։ Իսկ ինչ պատկերացրեք տարբերությունը կարողացնել ճիշտ բացատրել։ Որպես ամփոփում, պարոն Կոստանյան, գործնականում, խիստ գործնական, կարող եք նկարագրել, թե ինչ պետք է հետևի այս փաստաթղթի հրապարակմանը փաստորեն, եւ տեսեք, մարտի 1-ի գործը քննվել է նախորդ իշխանությունների ժամանակ, այս իշխանությունների ժամանակ, եւ տպավորությունը, որ հանգուցալուծման կհասնի հաջորդ իշխանությունների ժամանակ, շատ կոնկրետ գործնական քայլերի մասին եւ առհասարակ ձեր պատկերացումը այս հարցի հանգուցալուծման հետ կապված ի վերջո մարտի 1-ի, խնդրեմ։ Տեսեք, նախ այս փաստաթղթի իրավական հետևանքների մասին։ Նորմալ, ողջամիտ իրավաբանության պարագայում, երբ որ մենք գործ ունենայինք իրավունքի եւ իրավունքի գերակայության հետ, այս փաստաթղթը բավարար է, որպեսզի առնվազն իմ նկատմամբ քրեական հետապնդումը ընդհանրապես դադարեցվի։ Ինչու՞, որովհետեւ միջազգային իրավունքի տեսակետից եւ համաշխարհային քրեական արդարադատության տեսակետից, երբ որ որևէ անձ մեղադրվում է քաղաքական նկատառումներով, իր նկատմամբ անմիջապես ոչ միայն քրեական հետապնդումը դադարեցվում է, այլև քաղաքական հետապնդում իրականացվող անձիկ տեղում քրեական պատասխանատվության են ենթարկվում։ Պատկերացրեցիք, չէ՞։ Այո։ Սակայն, քանի որ ընդ որում դա խոսքը վերաբերում է ցանկացած գրագետ իրավաբանի կողմից, ինչ կարվեր։ Բայց քանի որ այս գործով զբաղվող ես գրագետ իրավաբան հələ չեմ տեսել, ես հեռու եմ այն մտքից ճիշտ ասած, որ իրանք ընդունենք սրա հիման վրա քրեական հետապնդումը դադարեցնելու են, որովհետև որպեսզի սրա հիման վրա քրեական հետապնդումը դադարեցնեն, նշանակում է իրանք մեխանիկորեն արդեն ասում են, այ գիտեք, հա ներողություն, մենք ապօրինություն ենք արել եւ տվյալ անձի նկատմամբ քաղաքական հետապնդում ենք իրականացել։ Դա բնականաբար չի լինելու։ Հասկանում եք։ Այսինքն ես հեռու եմ այն մտքից, որ Հայաստանի ներկայիս իրավապահ համակարգում այն մարդիկ, ովքեր որ զբաղվում են այս գործով, ունեն բավարար գիտելիքներ, իրավական գիտելիքների մասին է խոսքը, որպեսզի ինչ-որ գործողություններ կատարեն։ Բայց սա երկրորդական, երրորդական, 10-րդական հարցի անգամ էս պայմաններում։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի գործով հանգուցալուծմանը, վստահաբար այս իշխանությունների ժամանակ մարտի 1-ի գործը ոչ միայն հանգուցալուծում չի ունենալու, չի կարող ունենալ, այլև հանգուցալուծումով իրանք ամեն օր կեղծիքներ են անում այն աստիճանի, որ փորձում են այնպես անեն, որ հաջորդ իշխանությունն էլ այս գործը չկարողանա բացել, հա, այսպես ասեմ ձեզ։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այս պահի դրությամբ արդեն ապացուցողական բազան այնքան ծավալուն է եւ փաստացի արկա, որ հաջորդ իշխանություն ով եկավ իշխանության, առավելագույնս իմ խորին համոզմամբ 3-ից 4 ամսվա ընթացքում բոլոր մեղավորներին 10 զոհերի սպանության հետ կապված առնվազն բացահայտելու է, դե կազմակերպիչների մասին այլևս չենք խոսում։ Ընդ որում նաև տեսեք ես նաև ինչ նկատի ունեմ 10 անձանց սպանության փաստերի կապակցությամբ կներեք 4 հոգու
դեռևս 2009 թվականին մեղադրանք է առաջադրվել 3 հոգու Չիրոմուխայով մահ պատճառելու համար։ Պատկերացրեցիք, չէ՞։ Այսինքն, այսպես ասենք, դեռևս 2009 թվականից այդ 4 անձանց մեղադրանք է առաջադրվել 3 հոգուն Չիրոմուխայով մահ պատճառելու համար։ Բայց այս տարիների ընթացքում, այս 3 տարիների ընթացքում, այս անգամ չկարողացան այս իշխանությունները չուզեցան ճիշտ ասած, չցանկացան իդենտիֆիկացնեն, թե վերջը այս 4-ից ով սպանեց այս 3-ին, կամ այս 4-ից որի 3-ն էին, որ սպանեցին այս 3-ին եւ այլն։ Պատկերացրեցիք, չէ՞, ինչ եմ ասում։ Այսինքն անգամ այս պահին ըստ էության բացահայտված է 3 անձի մահվան մեղավոր անձանց շրջանակը, բայց այս մարդիկ դա էլ չկարողացան անել։ Հիմա մի պահ առաջ անցնեմ, դուք շատ հանգիստ կարող եք ասել, բայց այդ դեպքում դուք էլ եք գլխավոր դատախազ, ինչի այն ժամանակ ընդունենք այդ բացահայտումները, այդ սպանության բացահայտումները առնվազն չարեցիք։ Մի պարզ պատճառով խնդրում եմ հիշեք։ Դուք հիշում եք ամբողջ իշխանությունը, այսօրվա իշխանությունը, որը նախկինում ընդդիմություն էր, միշտ մի բան էր ասում։ Ասում էր հասարակությունը չի վստահում այսօրվա իշխանությանը, դրա համար չեն գալիս ամբողջությամբ պատմեն։ Հիշում եք թե ոչ։ Այո։ Եվ ենթադրվում էր, որ երբ որ այս իշխանափոխությունը եղավ ու իրավապահ մարմինները հենց այդպես էլ հայտարարում էին, որ հասարակությունը այնքան է վստահում, որ հիմա տեսեք ինչ ապացույցներ են ներկայացնում։ Փաստորեն դա էլ չեղավ, դա էլ էր կեղծ։ Պատկերացրեցիք, չէ՞ ինչ եմ ասում։ Այո։ Մինչև 2008 թվականը չէր կարողանում ես որպես գլխավոր դատախազ ինձ համար կար ապացույցների ձեռքբերման դժվարություն, որովհետև բազմաթիվ անձինք, այո, ովքեր որ պետքա գային ցուցմունք տային, ինչ որ հանգամանքներ հայտնեն, չէին գալիս։ Եվ այդ այսօրվա իշխանությունը, այն ժամանակվա ընդդիմությունը ասում էր, չեն վստահում, դրա համար չեն գալիս։ Հիմա ենթադրվում է, որ իշխանափոխությունից հետո արդեն պետքա որ վստահեին, հետևաբար արդեն պետք է գային ու ամբողջ ճշմարտությունը պատմեին, փաստորեն դա էլ չարեցին։ Թեև ես, ինչքանով որ ես տեղյակ եմ, շատերը շատ ապացույցներ ներկայացրել են, բայց ինչպես արդեն ասեցի ու ցուցմունքներ տվել են արդեն շատերը, բայց այսօր ամեն ինչ արվում է, որպեսզի իրականում մեղավորները չբացահայտվեն։ Այնց դրա հիման վրա եմ ես ասում։ Հետևաբար ես ուղղակի վստահ եմ, որ իշխանությունը որ պահին փոխվեց, 3-ից 4 ամսվա ընթացքում իրականում բացահայտվելու է։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Կոստանյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մենք հեռավար կապով զրուցում էինք Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։